Zimmer, die Farbe war nicht mehr. Տարել Արցախի ներկայացուցիչից եւ ինչ բացատրություն են ձեզ տվել, կարծեմ մեկնաբանությունը եղել, որ իրավական գործընթացի շրջանակներում է եղել այդ ամենը։ Այն պահին, երբ որ Արցախ հանրապետության նախագահին այսօր ժամը 14:00 հրավիրել են հարցակնության եւ մեկնարայի պատրաստում էին ներկայանալ հարցակնության, մեզ հետ կապ են հաստատել Արցախ հանրապետության ներկայացուցիչին եւ տեղեկացրել, որ ներկայացել են քննիչներ, ոստիկանության հատուկ ջոկատայիներ, բարեկային ծառայողներ եւ իրապա մարմնյալ ներկայացուցիչներ եւ փորձում են ջարդելով դարպասները այստեղից դուրս բերել Արցախ հանրապետության նախագահային սպասարկող ավտոմեքենան, որը մոտ 15 օր առաջ կապարականիքվել է։ Որևէ պատճառաբանություն չէի ներկայացնում, ես ընդհանրապես տեղյակ եմ, որ այդ մեքենան արգարավում է նրա նախկին հասարակական հիմունքներով օգնական Աշոտ Դանիելյանին նկատմամբ հարուցված քրեական գործի շրջանակներին, որին նկատմամբ իրականակայացրել է նաև քրեական հետապնդում չիրականացնելու վերաբերյալ որոշում։ Այսինքն Աշոտ Դանիելյանի նկատմամբ քրեական հետապնդում չեն իրականացում, նրանք ունեն արդեն իսկ այդպիսի կայացրած որոշում, սակայն այդ քրեական գործի շրջանակներում առանց կապը ցույց տալու, թե ինչ կապ ունի նախագահային սպասարկող ավտոմեքենան այդ քրեական գործի հետ, նրանք փորձել են 15 օր առաջ արգրավել ավտոմեքենան, քանի որ չի ստացել եւ դրանից հետո Ստեփանակերտի քաղաքապետի կանավորման դատական նիստի հրավիրված դատական նիստի ընթացքում միջև դատական նիստը դրսում նախագահան ճեպազրույց է տվել լրագրողներին, դրանից հետո իր կատարված հայտարարությունների համատեքստում ընդհանրապես ցույց տալու համար, այսպես ասած, նախագահի տեղը եւ անգամ հարգանք չդրսեւորելով այնպիսի ինստիտուտի նկատմամբ, ինչպիսին Արցախ հանրապետության նախագահը, նրանք ներկայացել են այստեղ եւ ջարդելով դարպասի դռները արգարավել նախագահին սպասարկող ավտոմեքենան, ընդ որում նրանք չեն առաջարկել բացել դռները, այսինքն առանց այս գործողությունները ձեռնարկելու այդ ամենի չեն փորձել կազմակերպել, ընդհանրապես մոտեցել են անվտանգության աշխատակցին, այսպես ասած հրամայական տոնով, առանց որևէ պատճառաբանություն տալու, առանց որևէ որոշում ցուցադրելու, ասել բացեք դռները։ Բնականաբար անվտանգության աշխատակից հրաժարվել է նախ չունի նման լիազորություն, երկրորդ չունի նման հնարավորություն անգամ, որից հետո ներկայացրել են հատուկ ջոկատայիները եւ ջարդել դարպասները ու արգրավել նախագահային սպասարկող ավտոմեքենան, անգամ հա փորձել։ Մեկ անգամ փորձել է, մենք չենք թույլատրել, երկրորդ անգամ օգտելով այն հանգամանքից, որ փաստաբանները գտնվում են նախագահի հետ հարցակնության, ես անգամ հեռախոսով քնիչին խնդրել եմ 7 րոպե սպասել, ներկայանամ, տեսնեմ որոշումը, ցանոթանամ որոշումը, որոշմանը միգուցե չկա, բռնի ուշ կիրառելու անհրաժեշտություն, միգուցե մենք ենք դարպասները բացելու եւ համաձայնվելու եք, որ մեքենան պետք է արգրավել։ Բայց նրանք չեն սպասել մեզ, որոշում չեն ցուցադրել։ Արձանագրության կազման գործողությանը ես մասնակից չեմ եղել, ընդհանրեն արգրավել են նախագահային սպասարկող ավտոմեքենան, եթե այդ նույն գործողությունները կարող է իրականացնել Հայաստանի Հանրապետություն գործող որևէ բանդայի կողմից, այսինքն քրեական դատավարության ուժի շրջանակներում ես ամեն ինչի չի կատարվել, ընդհանրեն ներկայացել է մի խումբ անձին, կարող ենք այսպես վերնագրել այս գործողությունը, որ ներկայացել է մի խումբ անձին, ոչ թե իրապա մարմնի ներկայացուցիչներ, այլ մի խումբ անձին, որովհետև իրապա մարմնի ներկայացուցիչները այս ամենի ինչ պետք է իրականացնեին քրեական դատավարության ուժի շրջանակներում։ Իսկ քրեական դատավարության ուժի շրջանակներում այս տարածքը, Արցախ հանրապետության ներկայացուցիչ շենքը եւ դրան հարող տարածքը, որը ընդգրկված է նրա վկայականի մեջ, համարում է բնակարան։ Քրեական դատավարության ուժի ուժով բնակարանից արգարավուն կարող է կատարվել բացառապես դատարանի որոշման հիման վրա։ Նրանք չեն դիմել դատարան, առանց դատարան դիմելու արգրավել է նախագահային սպասարկող ավտոմեքենան, իր մոտ ձևավորել է կարծիք, որ նրանք ավելի քան վստահ են, որ դիմելով դատարան կարժանանան մերժման որոշման։ Դրա համար էլ չեն դիմել դատարան եւ առանց դատական ակտի արգրավել է նախագահային սպասարկող ավտոմեքենան։ Այսինքն դուք վստահ եք, որ դատարան չեն դիմել ուղղակի, թե այսօր ուղղակի չեն ներկայացնի որոշում։ Չկար դատարանի որոշում։ Ոչ, եթե լիներ դատարանի որոշում, նրանք պետքա ցուցադրեին դատարանի որոշումը։ Այսինքն անվտանգության աշխատակցին ընդամենը հրահանգել են, որ բացի դարպասները առանց որևէ ծանցում ներկայացնելու կամ ասելու ինչի համար են եկել։ Այո, այո։ Անվտանգության աշխատակիցը ով է, անվտանգության աշխատակիցը ընդամենը չենք անվտանգության պատասխանատուն է։ Նրանք պետք է այդ պահանջը ներկայացնեն կամ Արցախ հանրապետության նախագահին, կամ իր լիազորված անձանցից որևէ մեկին, օրինակ ինձ։ Այդպիսի պահանջ ես չեմ ստացել, բացեք դռները։ Նրանք մտածել են անվտանգության աշխատակցին, ով որ պատասխանատու է ընդամենը անվտանգության համար, եւ առանց որևէ որոշման, առանց որևէ ծանոթման հրահանգել բացել դռները։ Բայց անվտանգության աշխատակիցները ձեզ տեղեկացրել են, ինչեւ նրանք կկոտրեին դարպասները, ասենք ասեին, որ էստեղ եկել են եւ պահանջում են բացել։ Անվտանգության աշխատակիցները ինձ տեղեկացրել են այն ժամանակ, երբ որ արդեն հատուկ ջոկատայիները կոտրել են դարպասը, տվել է ռոպեներ։ Ընդհանրապես ասելն ու գործողությունների դիմելը եղել է ռոպեների առողջ չեք լսել, որ դուք կային։
Ես ներկայացության շենքում չէի, ես Արցախանապետության նախագահի հետ պատրաստում էի ներկայանալ հարցաքննության։ Տեսնում, որ միաժամանակ Արցախի նախագահին կանչում են հարցաքննության ու այդ նույն ընթացքում իրենք ջարդում են այստեղ։ Միանշանակ Արցախանապետության նախագահին կանչում են հարցաքննության, իմանալով, որ փաստաբանները գտնվելու են նրա հետ, եւ իմանալով, որ կարող է նախագահն ինչ որ կերպ խոչընդոտել այդ գործողությունների իրականացմանը, դիտավորյալ այդ նույն ժամանակահատվածում եւ նախագահին կանչում են հարցաքննության եւ նրան նկատմամբ, այսինքն նրան պատկանող ավտոմեքենայի նկատմամբ, նրան որպես Արցախանապետության նախագահի, ոչ թե Սամվել Շահրամանյանի, նրան որպես պատկան, նրա նկատմամբ իրականացնում դատավարական գործողություն։ Երբ ասում եք, որ 15 օր առաջ հա մտավորձես նորից նույն խնդրով են դիմել, այն ժամանակ ինչ պահանջ են հստակ դրել։ Այն ժամանակ եկել է մեքենան կապարանակնիքել, փորձել են արգրավել, մենք չենք թույլատրել, որովհետև ասել են առանց դատանի։ Չենք թույլատրել, որովհետև դարպասները չենք բացել եւ այսպես ասած իրավաբանորեն նրանց հիմնավորել են, որ դուք չեք կարող առանց դատանի որոշման գնալ այդ գործողության։ Մեկ, երկրորդը, այն քրեական գործը, որի շրջանակներում դուք պատրաստում եք իրականացնել այդ արգրավումը, օբյեկտիվ կապը քրեական գործի եւ ավտոմեքենայի միջեւ դուք չեք ցուցադրել։ Բայց ամենաճթուլատրելու ամենահիմնական հիմքը եղել այն, որ չկա դատանի որոշում։ Նրանք թողել կապարակնիքել եւ հեռացել են։ Կապարակնիքել են այդ գործի շրջանակներում։ Այո, հեռացել է մոտ 15 օր մեքենան գտնում էր այստեղ եւ այն ընդհանրապես չէր շահագործում, ընդհանրապես։ Նախագահի ճեպազրույցից հետո հայտարարություններից հետո հասկանալի բովանդակությամբ հայտարարություններից հետո եկել եմ դիմել ներկայացնել, որ մի դիտավորություն եք տեսնում, որ նախագահը տարածքում չի եղել, այդ արդից օգտվել են եւ հա եկել մեքենան տալ են, որ նախագահ հնարավոր է ինչ որ ձևով խոչընդոտեր կամ թույլ չտա։ Ինչ պետք է անել նախագահը հատուկ ջոկատայինների ներկայությամբ, ինչպես պետք է խոչընդոտեր, եթե խոսքը ուժի մասին է։ Չէ, եթե խոսքը ուժի մասին է, բնականաբար նախագահն չի դիմելու այդպիսի գործողության, չգիտեմ, ուժ կիրառելով կամ այլ գործողություններ ձեռնարկելով, ընդհանրապես Արցախանապետ նախագահ նույնակ կապ կարող էր հաստատել միջազգային իրավական մարմինների հետ, կարող էր կապ հաստատել Հայաստանի Հանրապետության իրական նվիրյալ իրավական անձանց հետ, օրինակ Հայաստանի Հանրապետության նախկին մարտիրավների պաշտպանարման թատրոնի հետ, ով օրեր առաջ հայտարարություն է տարածել, որ ճնշումներ իրականացում Արցախցիների նկատմամբ։ Նախագահ այստեղ գտնվելով կարող էր այդ արգրաման գործողությունը, օրինակ, ծանոթանալ արձանագրությանը, ժամանակ ձգվել։ Նրանց ընդհանրապես պետք էր հապճեպ արգրավել Արցախ Հանրապետության նախագահին սպասարկող ավտոմեքենան, քանի այսպես ասած այս ամեն ինչը շխուրջ չի եղել, միչև այս ամեն ինչը տարածվել է, հապճեպ արգրավենք ավտոմեքենան, հետո ինչ կլինի կլինի։ Դրանով փորձում են ցույց տալ, որ արցախցիները հյուր են Հայաստանի Հանրապետությունում եւ նրանք պետք է պահեն այնպես, ինչպես հյուրը պետք է իրեն պահի Հայաստանի Հանրապետությունում։ Եթե նկատել եք, այս վերաբերյալ մի քանի հայտարարություն է տարածվել Հայաստանի Հանրապետության տարբեր ներկայացուցիչների կողմից։ Դուք ասում եք, չկա դատարանի որոշում, քննչական կոմիտեից էլ մատնանշելով վարույթ ասում են, որ քնիչն է որոշում կայացնել տվյալ դեպքում։ Տեսեք, եթե քնիչը որոշում կայացներ, մեքենան գտնվեր այստեղ եւ նրան գային արգրավեին, իրավական հիմք չնայած դա իրավաչափ չէ, բայց կունենային, բայց նրանք արգրավումը կատարել են քրեական դատավարության օրենսգրքի ուժով բնակարան համարվող տարածքից, որովհետեւ Արցախ Հանրապետության նախագահի Արցախ Հանրապետության ներկայացուցիչ շենքը քրեական դատավարության օրենսգրքի ուժով համարվում է բնակարան, իսկ դրան հարող տարածքը, որը ընդգրկված է նրա սեփականության իրավունքի վկայականի մեջ, եւս համարվում է բնական։ Իսկ բնականից թե խուզարկություն եւ թե արգրավում կարող է կատարվել բացառապես դատանի որոշման հիման վրա։ Էլ չեմ ասում այն մասին, որ Արցախ Հանրապետության ներկայացուցիչ շենքը նաեւ ըստ էության համարվում է դիվանագիտական մարմին, որից արգրավում կատարելու համար պետք է ընդհանրապես այլ ընթացք տվի այս ամենի, ընթացք տվի այս ամենի։ Կա էլի մեքենաոց սպասարկում Արցախի նախագահ։ Ոչ, մի հատ ավտոմեքենա։ Իսկ այլ գույք որ ծառայում է Արցախի որևէ պաշտոնյային։ Արցախի ներկայացուցիչ շենքը։ Դե որն էլ ինչպես տեսնում եք։ Այլևս բացի բոլորի համար։ Սա Սամվել Շահրամանյանի առաջին հարցակնությունն է լինել։ Ոչ, Սամվել Շահրամանյանը արդեն 3-4 անգամ հարցակնել են, ընդ որում այնպիսի հարցեր են նրան հնչեցնում, որ աբսուրդի մասշտաբի, իհարկե հարցերի բովանդակությունը չեմ կարող մեջ բերել, բայց նա հարցակնվում է ամենակարևորը, ասեմ, որ ՎԿ-ի դատավարական կարգավիճակում, այսինքն նրան որևէ մեղադրանք չի առաջադրվում։ Ինչ եք պատրաստվում անել, պան Երեցյան։ Դիմել դատարան, վիճարկել եւ այս արգրաման գործողությունը իհարկե դատախազական ինստանցիան ձևական կանցնենք, հետո կբողոքարկենք դատարան, վիճարկենք այս արգրաման գործողությունը, սեփականության իրավունքից ըստ էության զրկելու գործողությունը, բռնի ուժ կիրառելու գործողությունը եւ այլ ապօրինի գործողություններ, որոնք իրականացվել են քնիչի կողմից։ Խախտվել է թե պաշտպանության իրավունքը, թե սեփականության իրավունքը, սեփականության իրավունքը լայն իմաստով եւ թե այլ գործողությունը։ Ինչ որ հույս կա, բայց ամեն դեպքում, որ ավելի մեքենան հետ կտան, հա, որ նորից սպասարկի Արցախի նախագահին։ Դատանի որոշման արկայության պայմաններում, այո, բայց կասկածելին այն է, թե արդյոք Հայաստանի Հանրապետության դատարանները վերջերս տեղունեցող իրադարձությունների համատեքստում կգնան այդպիսի քայլի կամ կգնան այդպիսի ռիսկի եւ կկայացնեն իրավաչափ որոշում։ Հիմա դատարանից ակնկալել իրավաչափ որոշում
կարելի ասած ռիսկային։ Քաղաքական ենթատեքստ եք նաև տեսնում։ Միանշանակ տեսեք, օրեր առաջ վերաքնիչ դատան երեք այսօր որոշումը ստացինք, ոչ իրավաչափ համարեց Ստեփանակերտի քաղաքապետի կալանավորումը։ Կալանավորում համարեց ոչ իրավաչափ։ Սակայն ըստ էության այդ որոշումը որևէ հետևանք չտվեց, որովհետև 20 օր կալանավորման ժամկետը արդեն իսկ լրացել էր։ Եվ վերաքնիչ դատքրեական դատան արձանագրեց, որ այս մարդուն ազատությունից զրկել է ոչ իրավաչափ։ Պարոն Երիցյան, վերջին շրջանում Արցախի շատ համայնքապետեր են անցնում քրեական եւ իրավական, հա, տարբեր գործընթացներով։ Հիմքա թե էլի ձեր ասած քաղաքական ենթատեքստն է։ Լսեք, այն որ հիմք չկա, ես դրա մասին բազմից եմ խոսել։ Օրինակ Ստեփանակերտի քաղաքապետի մեղադրում են խարդախության մեջ, երբ որ ասում ենք Ստեփանակերտի քաղաքապետը ում է խաբել, ով է դուժողը, քնիչ 3 ամիսը չի կարողանում այդ հարցին պատասխանել, ասում եք կպարզ։ Այսինքն դուք մարդու մեղադրում եք ինչ որ մեկին խաբելու մեջ եւ ինչ որ մեկից հապշտակություն կատարելու մեջ, սակայն չեք կարողանում ցուցադրել, թե ում է խաբել եւ ումից է հապշտակությունը կատարել։ Եվ այսպիսի մի հանցագործության գործով նրան նկատմամբ կայացնում են սկզբից 20 օրով կալանավորելուն որոշում, այնուհետև տնային կալանքի որոշում 2 ամիս ժամկետով, որ բողոքարկվել է վերաքնիչ դատան, կալանքը արդեն վերաքնիչ դատանը ճանաչել է ոչ իրավաչափ, վստահ նաև տնային կալանքը կճանաչի ոչ իրավաչափ, որովհետև այնտեղ իրավական հիմք ընդհանրապես չկա։ Իսկ Հաթերքի գյուղապետի մասով թե ես տեղեկություն չունեմ։ Ես Ստեփանակերտի քաղաքապետի պաշտպանն եմ։ Շնորհակալ եմ շատ։